Հայաստանի վարչապետը հունվարի 11-ին աշխատանքային այցով մեկնեց Ռուսաստանի Դաշնություն։ Մասնակցելու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի նախաձեռնությամբ Մոսկվայում անցկացվելիք Ադրբեջանի, Ռուսաստանի և Հայաստանի ղեկավարներ Իլհամ Ալիևի, Վլադիմիր Պուտինի և Նիկոլ Փաշինյանի երակոմ բանակցություններին։ Այս Կրեմլի պաշտոնական կայքին նախատեսվում է քննարկել 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության իրագործման ընթացքը և դարձաշրջանում արկա խնդիրների լուծման հետագա քայլերը։ Քննարկվելու է նաև առևտրատնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակումն ու զարգացումը։ Բացի այդ, նախատեսված են Պուտինի առանձնազրույցները Իլհամ Ալիևի և Փաշինյանի հետ։ Նշենք, որ երակոմ հանդիպան նախապես պլանավորված օրակարգը տնտեսական բնույթ ունի, որը վերաբերում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, միջազգային բեռնափոխադրումների իրականացմանը, այդ թվում Հայաստանից դեպի Ռուսաստանի Դաշնություն, Իրանի Իսլամական Հանրապետություն, ինչպես նաև Հայաստանի կենտրոնական հատվածներից դեպի Սյունիքի մարս։